Մենք այսօր եկել ենք այստեղ կարևորելու բովանդակությունը եւ այդ բովանդակությունը մենք կարևորում ենք առնվազն Հայաստանում կայացած բրենդների հետ։ Արարատ Երևանի կոնյակի գործարան, Jaguar, Marriott, Team Telecom, Armenian Helicopters, Grand Tobacco, բոլոր այս բրենդները իրենց բնակավայրերում ստեղծում եւ տարածում են գործի մշակույթը։ Ինչն արտացոլվում է նրանց հակափոխրուն լինելով, սև կարապներին հաղթահարելու պատրաստակամությամբ, պատահականության խախտանքներին չտրվելով եւ սեփական մաշկը խաղադրույքին դնելով։ Քալեբի ընտրության գլխավոր չափանիշը դրա օգտակարությունն էր իրական կյանքում, պրակտիկայում։ Գաղափարները, կոնցեպտները եւ մտածողության կերպը, որը Քալեբը ներկայացնում է, օգնում է, որ խուսափենք մտածողության սխալներից, բացերից, թերություններից եւ միայն այդ պարագայում մեր ապագան կարող է շահեկանորեն տարբերվել մեր ներկայից եւ անցյալից։ Քալեբի գրքերի շնորհանդեսը եւ այս միջոցառումը նույնպես պրակտիկ օգտակարություն ունի։ Այս միջոցառման ընթացքում հավաքագրված ամբողջ միջոցները ուղղելու են Հայաստանի մարզերում ֆիզիկա-մաթեմատիկական եւ ինժեներատեխնիկական կրթության զարգացմանը, քանի որ մեր կողմից այդքան կարևորվող տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը առանց ֆիզիկա-մաթեմատիկական հիմքի եւ բազայի իրականում հեռանկար չունի։ Իմ դերը այս երեկոյի ընթացքին համեստ է։ Ինձ խնդրվել է կազմակերպել մի համերգային ծրագիր, որը պիտի համապատասխանի այս հրաշալի գիտնականի Նասիմ Թալեբի գրքերի շնորհանդեսին հայաստանյան հրատարակության հայերեն թարգմանությամբ։ Այսպիսի մի տոնական երեկոյի համերգը կազմակերպելը ես սիրով ընդունեցի։
Երեք տարի բանակցությունների և մանրակրկիտ նվիրական աշխատանքի արդյունքում անտանես և կողմ տանդեմը ընթերցողի դատին է ներկայացնում աշխարհահռչակ գրող, ակնարկագիր, մաթեմատիկոս, թրեյդեր, Նյու Յորքի համալսարանի ականավոր պրոֆեսոր, մեր ժամանակների մեծ մտածող և վերլուծող Նասիմ Թալեբի «Ինչերտո» շարքի 5 գրքերը։ Ինչերտո շարքը ինքնակենսագրական հատվածներով, պատմություններով, առակներով և փիլիսոփայական, պատմական ու գիտական բանավեճերով անձնական էսսեների շարք է։ Գրքերը նշան, որ միմյանցից անկախ են և կարող են կարդալ ցանկացած հաջորդականությամբ։ Այս գրքերի հիմնական ուղերձն այն է, որ անգամ եթե տեղի ունեցող երևույթները լի են անորոշությամբ, դրանց վերաբերյալ անելիքները միանգամայն որոշակի են։ Իդեպ Ինչերտո նշանակում է անորոշ, անկայուն, կասկածելի, այսինքն այն, ինչը մեր իրականությունն է, մինչդեռ մեր ուղեղը հակված է պարզեցնել և աբստրակտ կոնստրուկցիաներով համակարգել ամեն ինչ։ It has been printed in many languages, 40, 41, 44, I don't know, stop counting. But it was a huge excitement that I saw it printed in Armenian because I feel like I'm sort of like, being Lebanese, I am Armenian in a way. Պատահականության խաբկանքի մոլորվածները թարգմանիչ Սոնա Գրիգորյան։ Բրավո! Սև կարապը, թարգմանիչ Սոնա Գրիգորյան դարձյալ։ Երրորդ գիրքը Պրոկրուստյան մահիճ, թարգմանիչ Աստիկ Օսկանյան, խմբագիր Նունե Թորոսյան։ Հակափխրունություն, թարգմանիչ Լիլիթ Թարխանյան։ Եվ վերջին գիրքը Երբ խաղադրույքը սեփական մաշկն է, թարգմանիչ Լեոնիդ Զիլֆուղարյան։ Այս հսկայածավալ թարգմանչած շարքի խմբագիրը շատ կարևոր աշխատանք է կատարում այս պրոցեսում։ Հետևաբար եկեք սիրով բեմ հրավիրենք Հայաստանի Հանրապետության բարձր տեխնոլոգիաների նախարար և Թալեբյան մատենաշարի խմբագիր Վահագն Խաչատրյանին։ Ես երևի երջանիկ մարդկանցից մեկն եմ այս վերջին մեկ տարվա, ով հնարավորություն է ունեցել ոչ թե կարդալով հաճույք ստանալ, այլ նաև մանրամասն կարդալ և այդ ընթացքում նաև ապրել մի հետաքրքիր ժամանակաշրջան կամ շրջան ավելի ճիշտ, որի մեջ նաև փորձում ես հասկանալ քո անցած կյանքի իմաստը, որտեղ Թալեբը ավելի շատ հարցադրումներ է անում քեզ, ուզում է նաև իր փիլիսոփայությունը ներկայացնել, բայց դու էլ ինքդ որ խորանում ես այդ գրքի ընթերցանության մեջ, համոզված եմ, որ ովքեր ընթերցել են այդ իրավիճակում երևի հայտնվել են, ամեն մեկս փորձում է հասկանալ իրականում Թալեբի ասածը ինչքանով է կյանքի հետ ճշմարտության համապատասխանում է կամ ոչ։ Եվ ես ձեզ ասեմ, որ ինձ համար հայտնաբերություններ շատ են եղել այս ընթացքում։ Այս բարեգործական աճուրդի նպատակը Հայաստանի Հանրապետության մարզերում ֆիզիկա-մաթեմատիկական, ինժեներական կրթության զարգացման աջակցելն է։ Այս միջոցառման և աճուրդի արդյունքում հավաքագրված ամբողջ միջոցները կողմի և անտարեսի կողմից ուղղվելու են մեր երկրի ֆիզիկա-մաթեմատիկական հենքի ամրապնդմանը։ Բարեգործական աճուրդի գործընկերներն են Հայաստանում իրենց բնակավարներում մշակույթ ստեղծող 5 խոշոր ընկերություններ, որոնք միանալով այս նվիրական առաքելությանը իրենց ընկերությունների կողմից սահմանված խրախուսական խորհրդանշական նվերներով կխրախուսեն աճուրդի գործընթացը, ինչպես նաև 5 հաղթողներին։ Աճուրդի դրվող առաջին գիրքը պատահականության խաբկանքից մոլորվածները ստեղծագործությունն է, Մարիոտ Արմենիայի սահմանած խորհրդանշական նվերով։ I'm given the opportunity to present the Armenian Marriott Hotel. Most of you already had the opportunity to discover our property. For those who didn't do it yet, you still have for the moment the chance to enjoy our terrace, situated right in the heart of our capital. If I have to choose 2 words to describe our product, I would definitely choose dynamic and thoughtful. Երկրորդ ամենահայտնի գիրքն է Նասիմ Թալեբի Սև կարապն է։ Սև կարապը երբ հայտնվեց գրախանութներում,
17 շաբաթ շարունակ այն մնաց բեսթսելերների ցանկում, գիրքը թարգմանվել է 40-ից ավելի լեզուներով եւ այժմ հասանելի է նաեւ հայ ընթերցողին։ Թալեբյան շարքի ամենահայտնի Սև կարապը կներկայացնի Fora Premium ընկերությունը իր էլեգանտ, ինտելեկտուալ եւ արագ Jaguar I-Pace-ով։ Բարի երեկո, ողջունում եմ բոլորիդ, շնորհակալություն եմ հայտնում հրավերն ընդունելու եւ այստեղ գտնվելու համար։ Fora Premium ընկերությունն արդեն ավելի քան 5 տարի պաշտոնապես Հայաստանում ներկայացնում է անգլիական ամենախոշոր ավտոարտադրող ընկերությունների Jaguar եւ Land Rover ապրանքանիշները եւ ինչպես արդեն բոլորս հասկացել ենք, ավտոմոբիլային ինդուստրիան գնում է դեպի նոր դարաշրջան, էլեկտրոմոբիլների դարաշրջան եւ Jaguar ապրանքանիշը արդեն հասցրել է մեզ ներկայացնել Եվրոպայի լավագույն, տարվա լավագույն ավտոմեքենա ճանաչված Jaguar I-Pace-ը, որը այսօր այստեղ ներկայացված է։ Սև կարապի լեցությունը դիտարկում է դժվար կանխատեսելի եւ հազվագյուտ իրադարձություններ, որոնք նշանակալի հետևանքներ են ունենում։ Ըստ Թալեբի, գործնականում բոլոր նշանակալի գիտական հայտնագործությունները, պատմական եւ քաղաքական իրադարձությունները, արվեստի եւ մշակույթի նվաճումները Սև կարապի նման իրադարձություններ են։ Նման իրադարձությունների օրինակներ են համացանցի զարգացումը եւ արմատավորումը, առաջին համաշխարհային պատերազմը, ԽՍՀՄ-ի փլուզումը, սեպտեմբերի 11-ի ահաբեկչությունը, համաշխարհային տնտեսական ճգնաժամը։ Թալեբը նաեւ նշում է, որ մարդկությունը ի վիճակի չէ հաջող կերպով կանխատեսել իր ապագան, իսկ իր գիտելիքների նկատմամբ վստահությունը գերազանցում է իր գիտելիքները, ինչը առաջացնում է գերվստահություն եւ ինչը կործանարար է։ Հաջորդ գիրքը, որը կներկայացվի հաջորդում, Թալեբի Պրոկրուստյան մահիճն է։ Աֆորիզմների այս հավաքածուի խրախուսական մրցանակը ներկայացնում է Team Telecom Armenian։ Apple-ի ավանդական աշնանային շնորհանդեսի շաբաթներն Team Telecom Armenian-ի խրախուսող մրցանակը iPhone 13-ն է։ Եղեցիկ համերգից հետո էլ մտքեր չկան, որ ինչ-որ բան արտահայտես։ Եվ ընդհանրապես կուզենամ ասել, որ մենք եղել ենք միշտ կողք հիմնադրամի կողքին եւ փորձել ենք աջակցել կրթությանը, գիտությանը եւ մշակույթին։ Մեր համար հենց մաթեմատիկական, ֆիզիկական կրթությունը շատ կարեւորում ենք մեր ոլորտի համար, որովհետեւ առաջնային հենքում այն տեխնոլոգիաները, որ դուք այսօր վայելում եք, օգտագործում եք հենց մաթեմատիկական միտքն է։ Ներկայացնենք հաջորդ լոտը։ In vino veritas, ճշմարտությունը գինու մեջ է։ Ալկոհոլը հատուկ տեղ ունի գրականությունում, գրողները մշտապես անդրադառնում են խմիչքի թեմային թե իրենց կյանքում եւ թե ստեղծագործություններում։ Ալան Պո, Եսենին, Ռեմարկ, Ֆիջերալդ, Դովլաթով, Ֆոլկներ, անվանի գրողներ, որոնց կյանքի անբաժանելի մասն էր խմիչքը։ Խմիչքը նրանց դարձնում էր հանճարեղ եւ խմիչքը նրանց դարձնում էր միևնույն ժամանակ փխրուն։ Իշարս այլ թեզերի հակափոխությունության մեջ Թալեբն անդրադառնում է դիցաբանական 3 կարևոր դրվագների, որոնցից մեկը Փյունիկն է։ Առասպելական մի թռչուն, որը վերածնվում է անգամ ամենադժվարին իրավիճակներից հետո։ Տարբեր մշակույթներում ընդունված այս փոխաբերությունը ըստ հեղինակի ամփոփում է դարերի իմաստությունը։ Չմոռանանք, որ մեր հայերի գեղագիտական ավանդույթներում հաճախ հանդիպում է Փյունիկը որպես արվեստի հավերժության խորհրդանիշ։ Ուստի հակափոխություն գրքի եւ Արարատ կոնյակի, որի բնորոշ խորհրդանիշն է Փյունիկը, համադրությունը կարելի է համարել խորհրդանշական։ Իսկ աջուղին առաջարկված Արարատ Շարլ Ազնավուր կոնյակը գալիս է վկայելու, որ արվեստն ու հավերժական արժեքները այն հյուսիսային աստղն է, որ ուղղորդում է բոլորիս թե սև կարապների շրջապատում, թե Պրոկրուստյան մահճում եւ թե անկախ նրանից, թե որքան փխրուն ենք։ Եվ ես սիրով ձեր ծափողջունների ներքո եմ հրավիրում Երևանի կոնյակի գործարանի ներկայացուցիչ Արնո Թադևոսյանին։ Երևանի կոնյակի գործարանի եւ Շարլ Ազնավուրի համատեղ աշխատանքն է Շարլ Ազնավուր Signature Blend կոնյակը, որում օգտագործված են 1956, 1960 եւ 1981 թվականի սպիրտները, որոնք խորհրդանշում են մայստրոյի տարբեր ժամանակների հաղթանակները։ Եվ սիրով ներկայացնում եմ այս խմիչքը գրքի հետ միասին։ Հաջորդում ներկայացված Ինչեր կաշառքի վերջին գիրքը, երբ խաղադրույքը սեփական մաշկը ստեղծագործությունն է։ Գրքի հիմքում այն գաղափարն է, որ եթե
որոշում կայացնողները, ղեկավարները կամ սովորական մարդիկ իրենց սեփական մաշկի վրա չեն կրում իրենց կայացրած որոշումների հետևանքները, ապա նրանք երբեք չեն կարողանա ճիշտ որոշումներ կայացնել, որովհետև խաղադրույքը նրանց մաշկը չէ։ Թալեբի երբ խաղադրույքը սեփական մաշկը ստեղծագործության խորհրդանշական նվերը տրամադրում է Armenian Helicopter ընկերությունը։ Armenian Helicopters ընկերությունը Հայաստանի նորանկախ ժամանակաշրջանում ստեղծվել է միակը, որ շահագործում է ուղղաթիռներ։ Մենք իրականացնում ենք չվերթներ ինչպես Հայաստանի տարածքում, այնպես էլ միջազգային չվերթներ, ուղիղ չվերթներ դեպի Ղարս, Թբիլիսի, Սոչի, Բաթումի եւ մշակել ենք բավականին հետաքրքիր երթուղի, որ երթուղիներից մեկն էլ նվիրում ենք Աճուրդի հաղթողին։ Շնորհակալություն։ Գյունիք հիմնադրամի ղեկավար Գաբրիել Չեմբերչյանը հենց հիմա ինձ հայտնում է այն մասին, որ այս առաքելության գործում լաբորատորիաներից մեկը ամբողջությամբ կկառուցվի, կստեղծվի Գյունիք հիմնադրամի աջակցությամբ։ Հիմա, ինչպես եւ խոստացել էի, եկել է Թալեբի հակափխրունության տեսությունը մոռանալու ու երեկոյի հաճելի մթնոլորտի պահը խմիչքի փխրեցնող ազդեցության եւ Վահագն Հայրապետյանի եւ Վահագն Հայրապետյան բենդի անզուգական անկառավարելի ջազ համերգին ամբողջ հոգով տրվելու ժամանակը։ Բարի ժամանց, բարի երեկո բոլորին։ Եվ շնորհակալություն բոլորին եւ մասնակցության համար եւ ոգևորելու։ Շնորհակալություն։